Ալիկ Նասիբյանի ու նրա հասակակից շատ երիտասարդների պատանեկությունն անցել է այսօր արդեն սիրված ու պաշտված մարզիչ Օլեգ Գորբունովի անունը գրող այս մարզադպրոցի պատերի ներսում։ Զբաղվել եմ սպորտով, ձեռքի գնդակով 6 տարի, Օլեգ Գորբունովի սանն եմ եղել, հիմա այս դպրոցի անվան է, սպորտը շատ բան է մեզ տվել։ Երկարատև մարզումներ, մրցաշարեր, որոնց արդյունքում Ալավերդի պատանի հանդբոլիստները լեգենդար Մաշտչի ղեկավարությամբ անցյալ դարի 80-ական թվականներին գրանցում էին լուրջ հաջողություններ։ Միշտ առաջ տեղ են գրավել մեր թվերով, պատվոգրեր ունենք, կովասանագրեր։ Հետո այնպես ստացվեց, որ սպորտին զուգահեռ սկսեց հետաքրքրվել նաև երաժշտությամբ։ Դա արդեն պապիկի հետքերով գնալու ցանկություն էր, նաև մի տեսակ ժամանակաշրջանի պահանջ։ Քաղաքային երգի խմբագիսաները, որոնց թվում նաև Ալիկը, կազմակերպում էին երիտասարդական ժամանցային ծրագրեր, համերգներ, դիսկոտեկներ։ Մի խոսքով, բուռն պատանեկություն, որտեղ նախասիրությունները շատ էին ու միմյանցից բավականին տարբեր։ 1994 թվականին Ստեփան Շահումյանի անվան համար 5 դպրոցն ավարտելուց հետո Ալիկը ծառայության անցավ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Վերադառնալուց հետո ընդունվեց եւ ավարտեց Երևանի Հյուսիսային համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ Հետո աշխատանքի անցավ ACP ընկերությունում։ Այժմ աշխատում է ընկերության մարքեթինգի եւ մատակարարման բաժնում։ Մարքեթինգի եւ մատակարարման բաժինն ունի մի քանի պահեստներ, թիվ 1 պահեստի պահեստապետն է, աշխատանքը պատասխանատու է ու կարևոր։ 2001 թվականին ընդունվեցի գործարան, որովհետև մեր քաղաքում միակ աշխատանք էս գործարանում է, այսինքն ընդունվեցինք էս գործարանը, միջև որս աշխատում եմ էս գործարանում։ Աշխատանքային հմտություններ ձեռք է բերել ավակներից, որոնցից շատերը հիմա էլ Ալիկի աշխատանքային ընկերներն են։ Ասում է, մինչև հիմա էլ շարունակում է նրանցից սովորել, սակայն տեղական ինքնակառավարման ոլորտը ոչ պակաս հետաքրքիր է նրան, հատկապես երբ շատ խնդիրներ է տեսնում, որոնց լուծմանը նպաստելու պատրաստակամություն ունի նաև ինքը, իր թիմի հետ միասին։ Ասում է, միայն թիմային աշխատանքով է հնարավոր հաջողություններ գրանցել։ Որոշել եմ առաջադրվել, որովհետև ժողովրդի հետ աշխատելով, ժողովրդի պահանջները ավելի լավ իմանալով, ուզում եմ փորձեմ ժողովրդի ձայնը հասցնել, լսելի դարձնել։ Աշխատել սիրում է, սիրում է իր առաջ խնդիրներ դնել ու հաղթահարել դրանք։ Ասում է, կամային շատ հատկանիշներ ձեռք է բերել իր մարշչից, Օլեգ Գորբունովից։ Ալիկին գնահատում ու հարգում են ոչ միայն մանկության ընկերները, այլև աշխատանքային, որոնց հետ ընկերությունը տարիների ընթացքում ավելի է ամրապնդվել։ Ալիկին ճանաչում եմ 10 տարուց ավելի է, գործի բերումով շատ հաճախ առնչվում ենք իրար հետ, ինքը շատ ընկերասեր և շատ լավ անձնավորություն է։ Հույս ունեմ և մեր Ալիկին և մյուս մեր գործային թեկնածուն են, բոլորին հաջողություն եմ մաղթում։ Արդեն 15 տարի է ճանաչում եմ Ալիկին, 15 տարի է միասին աշխատում ենք, լավ ընկեր է, և աշխատանքից դուրս, և աշխատանքի ժամին։ Աշխատանքից դուրս ծանրաբեռնված ու դժվար օրվա բեռը Ալիկը թոթափում է դեպետի ափին։ Ձկնորսությունը դեռ մանկուց նրա նախասիրությունն է։ Այստեղ է գալիս հանգստանալու, մտորելու։ Միշտ սիրում եմ գամ այստեղ նստեմ, հանգստանամ աշխատանքից հետո։ Հանգստացնում է, ծրվում է մտքերս։ Բնությունը սիրում եմ, չգիտեմ։ Ալիկը ամուսնացած է, ունի 1 որդի և 2 դուստր։ Ասում է, երբեմն երբամեմատում է իր ու այսօրվա երեխաների մանկությունը, ափսոսում է, որ երեխաներն այսօր մեծանում են ավելի սահմանափակ, քիչ են խաղում, քիչ են կարդում, սպորտով քիչ են զբաղում։ Ասում է, իրեն ժամանակ նախասիրությունները բոլորովին այլ էին։ Տղաս շատ է սիրում, ձկնորսությունը, գետը, լողալը, միշտ գալիս է հետս, համարյա միշտ ձուկ ա բռնում, լողանում ա, փորձում եմ լող սովորցնել, դեռ փոքր ա, բայց կսովորի, բայց մենք իր տարիքում արդեն լողանում էին գետում, բոլորն էլ լող գիտեին Բաղրամյանում, դա ոնց որ ամոթ կլներ, որ լող չիմանայր, ընդով տենց է, իսկ հիմա ուրիշ ա, երեխեքս գետ մոտիկ չեն գնում, համարյա։ Մանկության ընկերների հետ այսօր էլ շարունակում է սերտորեն շփվել։ Չկա մի օր, որ մանկության ընկերներից գոնե մեկի հետ չհանդիպի, չշփվի, քանի որ կապող հուշերը շատ են։ Մեկ-մեկ հավաքվում ենք գետի ափին, զրուցում ենք, հիշում ենք, լողանում ենք։ Իհարկե շարունակվում է։ Փորձում ենք մեր երեխաներին էլ իրար հետ հենց այդ ձև դաստիարակենք։
Տեղական ինքնակառավարման ոլորտում ընդգրկվելուց հետո Ալիքն առաջին հերթին ցանկանում է Ալավերդին տեսնել ավելի մաքուր ու բարեկարգ։ Շամանցի վայրեր լինեն, որ երեխաների խաղահարապարակներ լինեն, որ մեր երեխեքը զբաղվեն ուրախան, ծիծաղը չպակսի մեր երեխեքի դեմքից, այդ կուզի։ Բարեփոխումների իր ծրագրերով ու գաղափարներով Ալիքը հույս ունի, որ իր թիմի հետ միասին կկարողանա նպաստել Ալավերդու զարգացմանը։